Արվեստի մասին խոսելիս առավել ևս, երբ ֆիլմերին ենք անդրադառնում, անմիջապես մտաբերում ենք ակնառու գործեր։ Ինչպիսիք են, մենք ենք մեր սարերը, եռանկյունին, կտորմը, երկինքը և մի շարք ֆիլմեր, որոնց վերնագրերը միայն հարտասանելիս ժպիտ է գալիս դեմքիդ։ Այսօր կինոռեժիսոր, ՀԽՍՀ և ՀԽՍՀՄ ժողովրդական արտիստ ու ամենակարևորը, կարծում եմ, սիրված մարդ Հենրիկ Մալյանի ծննդյան օրն է, 91-ամյակը։ Երկիրն այսօրի հյուրն է, նրա ընկերն է, հիշողությունների պահպանողը։ Ռոբերտ Մաթուսյանը, կինոգետ, պլյուս կինո ամսագրի գլխավոր խմբագիրը։ Բարի երեկո, պարոն Մաթուսյան։ Բարի։ Ինչպես կբնութագրեք Մալյանին։ Ու շատ տարողունակ և դժվար հարց է դա, ճիշտ ասած ես չէ, որ նրան պետք է բնութագրեմ, իր ստեղծած գործերը, իր ստեղծած ֆիլմերը արդեն նրան բնութագրում են, բայց հենց հիմա, երբ որ դուք թվարկեցիք ֆիլմերը, իմ մոտ հաճախ եմ այդ մասին ասում, հիմա էլ կարող եմ ասել, որ Հենրիկ Մալյանը հայ կինոյի հիմնադիր Համո Բեկ-Նազարյանից հետո մեր ազգային մեծագույն կինոռեժիսոր է։ Այսօր գոնե այդ պիտի փաստենք մենք։ Գիտեք, նա իր ֆիլմերի հերոսներն է, Եռանկյուն ու Մկրտիչները, Մենք ենք մեր սարերի հովիվները, Հայրիկի պապը, Նահապետի նահապետը, նույնիսկ իր չնկարահանած Կոմիտասի Կոմիտասը։ Ես նրան այդպես եմ պատկերացնում։ Ասեցիք Կոմիտասից, ինչ էր ցանկանում նկարահանել և Կոմիտասը ինչու անավարտ մնաց, Կոմիտաս ֆիլմը ինչու անավարտ մնաց։ Ու դա նույնպես շատ բարդ հարց է։ Գիտեք, ես կարող եմ իմ տեսածը, իմ զգացածը նրա հետ հաղորդակցվելու այդ պահը։ Հաճախ էր սցենարին տալիս, կարդում էի, տալիս էի մեր մտավորականության ներկայացուցիչներին։ Ու բավականին մինչև նկարահանումը բավականին խմորումներ կար, և դրական, և երբեմն առաջարկություններ, բայց մի օր ամառվային շոկ օրին, այսպես պիջակը ձեռքին այսպես գցած, փողկապը հանած, եկավ, թե Ռոբերտ, Կարեն Սերոպիչը կարդացել է Կոմիտասի այն հատվածը, որը մենք տպագրել ենք ֆիլմ թերթում։ Ասում է, գնացի առաջ քարտուղարի մոտ, մտածում է 5-6 րոպե պիտի ընդուներ, մեկ էլ Կարեն Սերոպիչը ասեց, Հենրիկ, մի քո ֆիլմի մասին պատմի։ Ասի, Կարեն Սերոպիչ, երկու սերիանոց ֆիլմի մասին ես ոչ պատմեմ։ Ասում է, տեղից վերկացավ, ինքը վերնաշապի կովեր, ասեց, փողկապ դու կոստյումդ, պիջակը հանի, նստեց իմ դիմացը, ասեց, ես ժամանակ շատ ունեմ, դե հիմա պատմի։ Ասում է, ազնիվ խոսք, ամեն ինչ պատմել եմ, նույնիսկ այն սցենարում, որ ուղղակի Մոսկվայի համար գրել էի, այսպես թպանցիկ, ու վերջում ավարտում է Կարեն Սերոպիչը, ձեռքը սեղմում է, ասում է, գնա, մենք ամեն ինչով, ինչով կարող ենք ձեզ կօգնենք։ Գիտեք, ինձ թվում է, փաստորեն ֆիլմի առաջ կադրերը Մալյանը նկարել էր, և դրանից հետո մի անգամից տեղի ունեցավ հետևյալ պրոցես, արդեն նա ուներ դերակատարները, փոքր հասակինը ընտրել էր, մեծը Կոմիտասը, հիվանդանոցի Փարիզի կտորը Սոս Սարգսյանը, բայց միջին Կոմիտասը, միջին շրջանը չուներ, դա գիտեք ամենատանող շրջանը պետի լիներ, ես պահի տակ նայել էի Ռուբեն Գևորգյանցի, ասեց Կոմիտաս, Կոմիտաս չունեմ, պահի տակ նայել էի Ռուբեն Գևորգյանցի Նալբանդյանին նվիրված ֆիլմը և Արտասես Մեսչյանը, այնտեղից դուր էր եկել հատկապես ֆինալում, ու ես իր անունը տվեցի, ասեցի Մեսչյանը Արտաշես, ասեց լավ, հաջորդ օրը թե երկու օր հետո հանդիպում եմ, հա ոնց է, ասեց ինքը լավ է, բան, ֆակտուրայով բան, բայց ներսը, ներսը Կոմիտասը չկա։ Գիտեք, զարմանալի բան է, ամեն ինչ պատրաստ, ֆինանսները տրված, վալյուտայի հարցը, այսինքն արտադրությունը, ամեն ինչ լուծված էր, Մալյանը գնաց նրան, որ հանուն Կոմիտասի, չնկարահանեց Կոմիտասը։ Եվ ֆիլմ թերթի խմբավորությունը դրանից հետո այնքան նամակ, թե ինչու չի նկարահանում, ինչու չի նկարահանում Կոմիտասը, ասես, Հենրիկ Սուրենի, չես լանա ես, դաստիկով նամակներ։ Դերակատարման խնդիրն էր։ Այո, հիմա կարող է ծիծաղելի թվա, աբսուրդ,
Ուրեմն պատկերացնում եք, որ մեկին մեծ գումարներ տան բան ու դերակատարման համար Կոմիտասը չէ, ոչ թե դերակատարի խնդիրն է, Կոմիտասի խնդիրն է։ Եվ հետաքրքիր էր նրա պատասխանը։ Գիտեք, ասեց ինձ ավելի լավ է ասեն, ինչու չնկարահանեցիր Կոմիտասը, քան թե ասեն, ինչու նկարահանեցիր Կոմիտասը։ Եթե հիմա այդպիսի ռեժիսոր կլինի, որ ասենք, այդքան ֆինանսները տան, ամեն ինչը, հանուն դերակատարի, հանուն Կոմիտասի չի նկարահանել, այն ժամանակ էլ ինձ թվում է Մալյան կլինի։ Կարծում եմ, եթե նկարահանվեր, նրա ֆիլմը կունենար նույն հնչեղությունը, ինչ որ ունեցան մյուս ֆիլմերը։ Ես դրանում համոզված եմ, ազնիվ խոսք համոզված եմ ու շատ եմ ափսոսում, որ չի նկարահանել։ Ինքը շատ խիստ է գտնվել իր նկատմամբ Կոմիտասի, նա պետք է նկարահանի։ Ես եթե իմանար ըստ երևույթին, որ ինչ շրջադարձ է տեղ ունենալու հայկական կինոյում, համոզված եմ, նույնիսկ դրան կգնար կաներ, բայց ինքը հանուն Կոմիտասի չնկարահանի։ Եվս մեկ արժեք կունենայինք։ Այո։ Պարոն Մաթոսյան, ինչ էր ցանկացել նկարահանել, որ չէր նկարահանել, չէր իրագործել։ Այո, իհարկե, կան թեմաներ, ճիշտ հասկացեք, ոչ թե ցենզուրայի բանի համար էր, ա ճիշտ է, բանը նա նկարահանում էր, ուզում էր նկարահանել կյանքը հին ռոմեական ճանապարհի վրա, Թոթովենցի, բայց նկարահանեց նրա մեկ այլ գործը, բաց կապույտ ծաղիկների հիման վրա կտոր մի երկինք նկարահանեց։ Գիտեք, ռանշպարների կանչներ ուզում նկարահանել, Սարոյանի իմ անունն Արամ է, դա էր ուզում նկարահանել, շատ-շատ թեմաներ կար, որ ուզում էր նկարահանել, ես թվում է, ոչ միայն ինքը ուզում էր նկարահանել, արդեն նկարել էր իր մոտ, ինքը արդեն նկարել էր, շատ բազմաթիվ թեմաներ, ես ափսոսում եմ, գիտեք, ինձ թվում է, մի քիչ միջավայրը, մեր բոլոր ժամանակներում էլ ըստ երևույթին հիմա էլ է, նախկինում է եղել, գիտեք, մի քիչ չարություն կա մեր մեջ, էլի, հատկապես արվեստագետ, այնպես կողքից կարող են ասել, վայ, դու մեծ եք, ես կոմենտում, բայց ես կամանց իրանց սև գործը տեսնում, ես տունա միջավ… Իհարկե։ Եվ քանի որ ժամանակը սուղ է, այսպեսի մի ոչ թե հարց, այլ դուք այսօր դատարկաձեռն չեք եկել։ Այո, այո։ Եկեք խոսենք… Ձեր խնդրանքով, իդե։ Եկեք խոսենք այս գրքի մասին, որը իհարկե հրաշալի, ես մի փոքր հասցրեցի ընթերցել։ Խնդրում եմ, ներկայացրեք այս գիրքը։ Բարի։ Ուրեմն արդեն 2 տարի է մենք, այսինքն ստեղծագործական մի խումբ, Մալյանի դուստրը, Նարինե Մալյանը, Թորնուհին, Տաթևիկ Մալյանը և ես 2 տարի աշխատում ենք Հենրիկ Մալյան այս գիրք ալբումի վրա։ Հավատացնում եմ ձեզ, այստեղ թույլ տվեք մեր ստեղծագործական կոլեկտիվի անունից ասել, որ չենք մեծամտանում, իրեն արժանի գիրք ալբում է ստեղծված։ Մնացածը ես չեմ ուզում փագագծերը բացեմ, երբ որ Նարինել է այստեղ կլինի, մենք այս մասին կխոսենք, եւ առաջիկայում գիտեք սպասումական մամուլի կոնֆերանս կամ շնորհանդես, սա ազդորինակն է, ու զարմանալին նաեւ նա է, որ իր ծննդյան օրվա նախորյակին ազդորինակը եղավ, սա շատ հաճելի բան է, ինձ թվում է ինքը այնքան էներգետիկա ունի, ղեկավարում է ինչ-որ բաներ։ Շատ շնորհակալություն, որ հյուրընկալեցիք մեզ։ Երկիրն այսօրի հյուրը Հենրիկ Մալյանի ընկեր, կինոգետ, պլյուս կինո ամսագրի գլխավոր խմբագիրը Ռոբերտ Մաթոսյանն էր։ Սա ամենը չէր այսօր վարպետի 91 ամյակի առիթով մեր եթերում 21-ից 55 ցուցադրվի Հենրիկ Մալյան փաստագրական ֆիլմը։